չպետք է փակցվեր եւ ինչքան էլ որ մենք նկատել ենք, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը միջոցներ է ձեռնարկում, որ դրանցից մի մասը հանվեն, այնուամենայնիվ դրանք շարունակում են փակցվել, փակցվում են նույնիսկ ոչ միայն չնախատեսված վայրերում, այլ նաև փոխադարձ հարգանքն է բացակայում մրցակից թիմերի միջև։ Մասնավորապես ունենք դեպքեր, որ մենք արձանագրել ենք, որ իրենց մրցակից թիմի պաստառները վնասում են, ոչնչացնում են կամ վրան փակցնում են իրենցը, բայց այս անգամ մենք հայտնաբերել ենք նոր տեսակի խախտում, որ մինչ այդ այլ վայրերում չենք տեսել, մասնավորապես լուսանկարով ցույց կտամ, հետագայում եթե կուզեք կարող եք մոտենալ, ավելի մոտիկից տեսնել, տարբեր տեղերում արձանագրել ենք, որ ճանապարհային տրանսպորտային միջոցների, հա, այդ տարբերանշանների վրա են փակցնում, որ նման երևույթ ամեն դեպքում գոնե մենք չէինք հայտնաբերել, երկու լուսանկար եմ ցույց տալի տարբեր վայրերում, մոտիկից հետագայում կմոտենաք, կտանք, որ ֆիքսեք, հա։ Ունենք տեղեր, որ օրինակ գազալցակայանի կամ գազի խողովակի կամ ասենք էլեկտրասյուների, դրանց համար նախատեսված արկղերի վրա են փակցնում, կանգառներում, ընդհուպ ունենք արձանագրած, որ նույնիսկ նախորդ, հա, 4-5 տարվա վաղեմության նկարներ կան, այսինքն հիմնականում այն համայնքները, որ իրանք պատրաստվում են ղեկավարեն, նույնիսկ 5 տարի ժամանակում չեն էլ մաքրել իրանց հետևից նախորդ մասնակիցները, որը շատ տհաճ, օրինակ, հանրային վայր, կանգառ, որտեղ տեսնում եք, որ գրեթե բոլորինն է փակցված, կանգառում, որտեղ որ արգելված է փակցնելը, կամ հենց որ նախորդ ընտրություններից հետո մնացած պաստառի, ասենց աղբավայրի նմանվող վայրեր են։ Այս են ամենատարածված հասարակ խախտումներն են։ Շնորհակալություն մեր լրագրողական համայնքին, որոնք նաև իրենք են շատ մեծ հանրային վերահսկողություն իրականացնում, մասնավորապես ունենք վիդեո, որտեղ Լիա Սարգսյանի կողմից կա հայտնաբերված հենց վարչական ռեսուրսի ամենատարածված, հա, չգիտեմ, դեպքը, երբ որ համայնքապետարանին պատկանող մեքենայով համայնքապետանի վճարվող աշխատողները, համայնքապետանի կողմից վճարվող աշխատողները աշխատանքային ժամին փակցնում են համայնքի ղեկավարի պաշտոնակատարի պաստառը եւ փակցնում են ոչ նախատեսված վայրում, մինչդեռ համայնքի ղեկավարի պաշտոնակատարը ինքը պետք է պայքարեր այդ վայրերում չփակցնելու համար, մասնավորապես տեսել ենք, հա, բազմաբնակարան շենքի պատին, որը ընդհանուր սեփականություն է հանդիսանում ամբողջ այդ շենքի բնակիչների ու չեմ կարծում, որ բոլորից ունեցել է համաձայնություն, որ փակցրել է։ Ունենք նաև այլ խախտումներ, մասնավորապես, որ ուժային մարմինները կամ իրավապահ մարմինները շատ անհամաչափ են գործում, մասնավորապես ունենք դեպք, որ հանձնաժողովի նախագահը իր տանը նստած օգնություն է բաժանում, որը օրենքով արգելված է, եւ այս պահին ունի տնային կալանք, հա, բայց օրինակ իրա նկատմամբ որևէ ֆիզիկական ուժ չեն կիրառել, շատ գովելի է, որ չեն կիրառել, բայց մեկ այլ դեպքում օրինակ մենք տեսանք, որ Մայր Հայաստանի շտաբի դիմաց օրինակ Օնո, եթե չեմ սխալվում, բլոգերի նկատմամբ ֆիզիկական ուժ էր կիրառվել ու դեռևս այս պահին մեզ հայտնի էլ չէ, թե ինչն էր հիմքը, որ ուժ կիրառելով մարդուն բերման են ենթարկում, հա, այսինքն ակնհայտ է, որ մի դեպքում շատ ճիշտ ձևով են մարդկանց բերման ենթարկում, մեկ այլ դեպքում ֆիզիկական ուժ են կիրառում, ըստ ականատեսի, որի վիդեոն նույնպես կա, որևէ դիմադրություն ցույց չի տվել, չի պայքարել, այսինքն որևէ բան չի արել այդ պահին, բայց ամեն դեպքում ըստ ականատեսի խոսքերի ուժ է կիրառվել։ Կուզենամ հատուկ շեշտեմ, որ հիմնականում այս պաստառների հետ կապված գրեթե բոլորը խախտումներ անում են, բայց ընդգծված երկու ուժ առնվազն բոլորից շատ, հա, անգամներով ավելի շատ խախտում են արել, մասնավորապես համար 1 Հաղթանակ կուսակցությունների դաշինքը եւ 7-ը Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուներն են կամ նրանց շտաբի աշխատողներն են, որ շատ համատարած, գրեթե ամբողջ քաղաքը, բոլոր գյուղական համայնքները, նույնիսկ այն տեղերը, որ չեմ, չեմ պատկերացնում էլ, նույնիսկ եթե դա մասնավոր սեփականություն է, ես ամենայն դեպս չէի ուզենա իմ նկարը այդ դեպքում կպցվեր, այդպիսի դեպքեր էլ ունենք։ Այս ընդհանուրն է, մենք զուգահեռ հիմա նաև մոնիտորինգ ենք անում ֆինանսական մասը, պատրաստ չի այս պահին ներկայացնելու, որովհետև այսօր երեկվա դրությամբ հակակոռուպցիոն կոմիտեն, որ 3 օրը մեկ պետք է հրապարակի, երեկվա դրությամբ իրենց կայքում դեռևս նոյեմբերի 7-ի տվյալներն էր, բայց իմ համոզմամբ, որը չեմ պնդի այս պահին, բայց ակնհայտ է, որ այն գումարները, որ ցույց են տրվում և մենակ պաստառների վրա ծախսված գումարները պետք է որ չհամապատասխանի իրար, մասնավորապես հենց Էջմիածին քաղաք մտնելու հենց այն շեմին մի քանի տասնյակ, հա, երևի, չգիտեմ, 5 տասնյակ կամ ավելի պաստառներ են փակցված, որոնք կարծում եմ առելի մեծ գումարների մասին է։ Ամեն դեպքում, ասում եմ, վերջնական չի, միգուցե պայմանավորվել են հետագայում վճարեն, ամեն դեպքում, երբ որ թվերը կլինեն, մենք մեր ամփոփատերթում կներկայացնենք։ Ես շեշտող հարց ունեմ, որ ուժն էր մրցակցի պաստառի վրա իր պաստառը փակցնում։ Ես ֆոտոներով ցույց կտամ, կնայեք, հա։ Օրինակ, հիմա հաստատ հիշում եմ, որ երրորդ համարինը, օրինակ, պատռված ֆիքսել եմ, ես անձամբ եմ նկարել իմ հեռախոսով, ու տենց դեպքեր կա, նույնիսկ մամուլում էլ կա, որ ցույց են տալիս, որ հենց մեկը մյուսի վրա է փակցում, բայց մեր մոտ էլ ֆոտոները կան, դրանք մի քանի տասնյակ են, պատրաստ եմ բոլորը ձեզ տրամադրեմ, դուք ինքներդ համոզվեք։ Ուրեմն գյուղական համայնքներում, այս պահի դրությամբ Խոյ համայնքում համայնքի ղեկավարի պաշտոնակատարը, էլի են ճչացող դեպքերից ասեմ, այն սկզբի օրը, որ քարոզարշավի սկզբի մեկնարկային օրը մեծ տոնախմբություն էին կատարել, ակնհայտ որոշակի նյութական, հա, արժեքներ ունեցող նվերներ էին տվել։ Ունենք դեպք նաև ցավոք սրտի, որ ներկայիս Էջմիածին քաղաքի համայնքի ղեկավարի պաշտոնակատարը մրցակից թիմի առաջի համարի բարեկամին, ըստ իր ներկայացրածի, հա, աշխատանքից է ազատել, այսինքն դեպքերը շատ են, դրա համար եմ ասում, որ մենք ավելի լավ է գրավոր ձեզ ներկայացնենք, որպեսզի շատ չծանրաբեռնենք, իսկ վերջում էլ ամփոփաթերթով արդեն բոլորը իրենց հղումներով, մամուլում առկա տեսանյութերով, լուսանկարներով ձեզ կտրամադրենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Մենք շարունակենք մեր ասուլիսը։ Ես խոսքը տրամադրեմ Ցոլակ Հակոբյանին, մենք ձեզ ներկայացնենք մեր անելիքները բուն քվեարկության օրվա։ Նաև ի հավելումն պարոն Պետրոսյանը ասեմ, որ երեկ և այսօր տեղի են ունենում